Ալիևի ելույթում անշուշտ տոնայնություն ամենևին խաղաղասիրություն չի, նա հպարտանում էր, նա տեսնում է, որ աշխարհում ոչ մի երկիր, այսպես ասած, բացահայտ չի ասել, որ դու ապրես, որ լուծել ես Ղարաբաղյան խնդիրը, որևէ մեկը անկեղծ ասած, ես ամենայն դեպս չեմ հանդիպել, միգուցե ասենք Պակիստան, այդպես, բայց լուրջ դերակատարներ, գլոբալ դերակատարներից որևէ մեկը չի ասել, որ դու լավ բան ես արել։ Նա շարունակեց այնտեղ ասել, որ նա շարունակում է լեգիտիմություն փնտրել իր արած քայլերի, որ ես հաղթեցի պատերազմը, ես հաղթել եմ նաև խաղաղությունը, սա իր ձևակերպումներն են։ Հիմա իհարկե ինքը նույնպես ինքնասիրահարված է եւ փորձում է ընդգծել որպես այս աշխարհի լիդերների մեջ իր գործը կատարած ուրեմն ղեկավար, բայց Շանհայի կազմակերպությունում նա ընդհանրապես չհիշատակեց ուրեմն Տրամպի երթուղու անունը։ Նա այնտեղ ուղղակի օգտագործում էր Զանգեզուրի միջանցք ձևակերպումը, որին պատասխանեց իդեպ Նիկոլ Փաշինյանը, հիշեցնելով, որ այդ ճանապարհը այլևս ունի անուն, դա TRIP-ն է, Թրամփի ուղին է, երթուղին է, եւ բացահայտ հայտարարեց, որ Վաշինգտոնյան պայմանավորվածություններից շեղում կա հռետորաբանության մեջ։ Հիմա Ալիևը փորձել է ինչ-որ ուղումներ կատարել, նկատի ունենալով, որ այնուամենայնիվ այդ գեներալի ասամբլեայում նաև ամերիկյան կողմն է փորձել է, այսպես ասած, երկու հակադիր բան իրար համատեղել Զանգեզուրյան միջանցք։ Ձևակերպումը գտել է։ Թրամփի ուղին անցնում է Զանգեզուրի միջանցքով։ Դե հիմա ինքը եկել է նաև, եկեք հասկանանք, ինքը եկել է Նյու Յորքում սխալների ուղումը կատարել, շատ անհաջող է կատարել, որովհետև ադրբեջանական ընկալման միջանցքը եւ TRIP-ը իր պարամետրերով բացարձակ հակադիր բաներ են, որտեղ ադրբեջանական ընկալումը միջանցքի եղել է հետևյալը, որ դուք ուզեք թե չուզեք, ինչպես ինքն է, այս տարվա սկզբին, հունվարի իր ելույթն եմ բանանում, վաղ թե ուշ այդ միջանցքը տալու եք, այդ միջանցքը գործելու է, իսկ այդ միջանցքը լինելու է Հայաստանի տարածքային ամբողջականությունից եւ ինքնիշխանությունից դուրս։ Այսպես ասեմ, Ադրբեջանը, որ այդ միջանցքի մասին խոսել է, միշտ կաշկանդվածություն է ունեցել, միշտ ինքը պնդել է, որ ինքը իր տարածքային ամբողջականությունը բան արել, դուժել է։ Ինքը հիմա չի կարողանում մի կողմից ասի, որ Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգություն ունի, բայց ինքը այդ խնդիրը միջանցքի բերում է ինքնիշխանության դաշտ, ոչ թե տարածքային ամբողջականության դաշտ։ Դա չի ասում բառացիորեն, որ տարածքը քեզ չպետք է պատկանի։ Նա ասում է այդ տարածքում դու չպետք է ինքնիշխանություն ունենաս ու վերահսկես։ Այսինքն ինքնիշխանության դաշտ է բերում։ Եկեք բարձ հասկանանք ինչ ասում։ Որտեղ ինքը գիտի, որ աշխարհը միջազգային ինչ է տալիս դա իրեն տալիս է դանա, ինքը կուզենար ունենար բացահայտ հիմքեր, նաև ասելու, որ այդ տարածքը քոնը չի, այդ տարածքը իմն է։ Դե ասում է, Ռուսաստան, դու այդ տարածքը նվիրել ես Հայաստանին։ Այդ պատմական մեղադրանքները ուրիշ բան են։ Զուգահեռ նա ֆոնը պահում է։ Ֆոնը պահում է, բայց ինքը այնուամենայնիվ չի ասում, որ այդ տարածքը Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքի մաս չի։ Նա ասում է, այդ տարածքում Հայաստանի ինքնիշխանություն չպետք է լինի, որտեղ ես իրան չեմ վստահում, որտեղ ես իրան չեմ ուզում տեսնեմ։ Իր սահմանապահը չպետք է ներկա լինի, իր մաքսավորը չպետք է ներկա լինի։ Հիմա ինչն է ՄԱԿ-ի անվտանգության ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նիստում իր ելույթի միակ իր այսպես ասած փրկության օղակը։ Այն, որ միջազգայինորեն միջանցք բառը ինքներդ էլ լավ գիտեք, այլ ընկալում ունի, քան այն ընկալումը, որը ունի Ադրբեջանը։ Միջանցք որպես կանոն այդպես ցավագին չեն վերաբերվում աշխարհում։ Մենք ինչ ենք ցավագին վերաբերվում, որովհետև մենք գիտենք Ադրբեջանը դրա տակ ինչ իմաստ է դնում։ Որովհետև ցանկացած հաղորդակցության ուղի, նավթամուղեր, չգիտեմ, ճանապարհներ եւ այլն գրականության մեջ են անգամ օգտագործել այսպես ասած ավտոմայրուղիների միջանցք, ադրբեջանական ընկալումն է վտանգավոր, ոչ թե միջանցք բառն է վտանգը, որովհետև Ադրբեջանը նույնիսկ իր տարածքում է այդ հատվածին Ֆիզուլիից, Վարակնայից մինչև Կովսական, այդ հատվածին ինքը անվանում է Զանգեզուրյան միջանցք։
Այսինքն ինքը միջանցք անվանում է նաև ջրական այդ բոլոր այդ հատվածներով Արաքսի այդ ափով եկող ավտոմայրուղին, որը կառուցել է, երկաթուղին, որ ինքը դրան էլ է միջանցք անվանում։ Ինքը ուղղակի ուզում է միջազգային հանրության մոտ միջանցք բառը օգտագործի, իմանալով, որ միջազգային մակարդակում դա ցավագին բառ չի, բայց մենք հայերս գիտենք, թե ինքը ինչ է դնում այդ միջանցքի։ Հա։ Հիմա այստեղ խնդիրը հետևյալի մեջ է, որ բարեբախտությունը դեռևս նրանում է, որ օգոստոսի 8-ի Վաշինգտոնյան համաձայնագրերում ինչ որ հստակեցումներ արվեցին։ Այդ հստակեցումները հետևյալի մասին են, առաջինը, որ այդ ճանապարհները եւ այդ ամբողջը պիտի գործի Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության եւ իրավասության շրջանակներում, այն ընկերությունը, որին տրվում է այդ երթուղին զարգացնելու իրավունք, պիտի գործի Հայաստանի օրենսդրությանը համապատասխան, սա չափազանց առանցքային բան է, եւ երրորդը, իսկ այդ ընկերությունը, որ մենք այդ ընկերությանը նաև չենք տալի վերպետական առանձնահատկություններ, բերում ենք Հայաստանի օրենսդրությանը, նշանակում է այդ պետությունում եւ հարկային նկարամտնի, դրա ենթակառուցվածքներ եւ մաքսային նկարամտնի եւ սահմանապահ կարամտնի եւ իրավապահ կարամտնի եւ այլ։ Այսինքն այս ակնհայտ Ալիևը ինքը այդքան էլ գոհ չի Վաշինգտոնյան պայմաններից, հանուն արդարության։ Դրա համար է ինքը շարունակում ցկվել դեպի միջանցքը։ Եթե միջանցք բառը, եթե Ալիևը գոհ լիներ եւ օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ստացած լիներ այն ինչ ուզում էր, հավատացնում եմ ձեզ, նա կօգտագործեր միայն Թրամփի երթուղին, եւ որ նա Թրամփի երթուղու հետ միասին դեռևս շարունակում է օգտագործել Զանգեզուրի միջանցքն շարունակում է դժգոհ է։ Սանշանակում է եւ նաեւ այդ հարցով, որովհետեւ հարգելի գան է, այնուամենայնիվ Ալիևը, ես չգիտեմ, էլի հայկական դիվանագիտությունը ձեր ասած տարբերակի դեպքում, եթե ես հիպոթետիկ պատկերացնեմ, հա, առնվազն պիտի անմեղսունակ լինի, որ չկարողանա հիմնավորել, որ օրինակ մաքսավորի կամ սահմանապահի առկայություն դա խոչընդոտ է։ Դուք հասկանում եք, դուք աշխարհում ոչ մի երկրի չեք կարող ասել, որ գիտեք ձեր ճանապարհների վրա, ձեր սահմանակետերի վրա ձեր մաքսավորի եւ սահմանապահի ներկայություն դա խոչընդոտ է հաղորդակցության համար, տեղաշարժի համար։ Դուք չեք կարող։ Աշխարհում ոչ մեկ ձեզ չի հավատա։ Այսինքն Ալիևը այնպես չի, որ Ալիևի համար հեշտ է լինելու ապացուցել, որ հայ սահմանապահը եւ հայ մաքսավոր դա խոչընդոտ են, դա ծիծաղելի է, նոնսենս է, ինքն էլ դա գիտի։ Այստեղ անխոչընդոտը ի նկատի ունեն անխափան, այսինքն եւ որ պետությունը ինքը երաշխիք հաստատում, որ ընդեղով գնացները գնալու են գալու են։ Եվ Վաշինգտոնյան երկրորդ պայմանը, այնուամենայնիվ, որը իդեպ անցած շաբաթ հիշեցրեց Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը մեր Հայաստանում, ՆԱՏՕ-ի խորհրդանական վեհաժողովի շրջանակներում եւ ասեց բառացիորեն օգտագործեց հետեւյալ բառերը, որ Վաշինգտոնյան այս պայմանները ինքնիշխանության իրավազորության եւ նշանակում են անթույլատրել եւ խաղաղության պայմանագիրը, որը նախաստորագրվել էր կողմերի միջև, անթույլատրելի է դարձնում տարածքային ձեռքբերումները մեկը մյուսի նկատմամբ, այսինքն հասկացրեց, որ տարածքային հավակնություններ չեք կարող ունենալ եւ երկրորդը շեշտեց նորից, որ այդ ճանապարհները գործելու են Թրամփի երթուղին գործելու է Հայաստանի ինքնիշխանության իրավազորության եւ իրավասության ներքո եւ վերջապես ոչ պակաս կարեւոր է ինքը նաև հիշեցրեց, որ այն առավելությունները, որոնցով պիտի երթևեկեն ադրբեջանցիները կամ ադրբեջանական բեռները, այդ նույն առավելություններից պիտի օգտվի Հայաստանը Ադրբեջանի տարածքում, այսինքն փոխադարձության սկզբունքը հիշեցրեց։ Հիմա մեր խաղաց դասերից մեկը երևի թե այսքանից հետո այն էր, որ ինչ որ ձևով կարողացան նոյեմբերի 9-ի այդ երակոմ փաստաթուղթը, որից միայն մնացել է 9-րդ կետը, ինչպես Ռուսաստանն ասում, տրանսֆորմացնեն Վաշինգտոնյան փաստաթղթի, որտեղ արդեն այլ երկրի օտար ուժերի, այսպես ասած, վերահսկողություն սահմանված չի, որովհետև նոյեմբերի 9-ում ի՞նչն էր վտանգավոր, ոչ թե նոյեմբերի 9-ի 9-րդ կետը, չգիտեմ ինչ էր, այլ որովհետև դրա
ընթերցումները Ռուսաստանի եւ Ադրբեջանի կողմից խայտառակ վտանգավոր էին Հայաստանի համար։ Դրանք ասում էին վերահսկողություն բառը եթե գրված է վերջ, ուրեմն դե ֆակտո մենք պետք է լինենք։ Եվ անխափանն հետը միասին։ Հա, այս երկու բառի համակցությունը շատ վտանգավոր բան էր։ Անխափանը ֆիքսվել է ընդամենը նշանավորելու ես համաձայն եմ, որ լավ բան չի արվել, որովհետեւ նրանք 9-րդ կետից այդ անխափան բառը այնուամենայնիվ վերել են 8-րդ։ Դե միայն այդ են կարողացել Էդ էլ ուղղակի Հայաստանի այսպես ասած օգոստոսի 8 որովհետև գիտեք ինչ այդ բառը բերել են հա բառը բերել են քաշելով բերել բայց են եկեք հասկանանք որ այդ անխափանը նաև վերաբերվում է փոխադարձության պատահական չասի փոխադարձության սկզբունքով տարածվում է նաև Ադրբեջանի վրա եթե այո ինչպես դուք ասում եք մեր դիվանագիտությունը կարողանա հիմա եթե այդքանը չանի եթե պետք է լռի եթե իր դեպքին պետք է ասեն հայ սահմանապահը խոչընդոտ է հայ մաքսավորը խոչընդոտ է կներեք այդ դեպքում պիտի ընդունենք որ մենք ուրիշ տեղ ենք